Մայրաքաղաքում վաղ առավոտից չեն լռել ոստիկանական մեքենաների ազդանշանները։ Փորձել են ամեն կերպ խլացնել իրազեկման ակցիաների մասնակիցների ձայները։ Հայ, Հայաստան, հայրենիք ու աստված վանկարկումներով քաղաքացիները երթ են արել մայրաքաղաքի փողոցներով, արգելափակել Աբովյան, Տերյան, Քոչար, Մոսկովյան, Հանրապետության փողոցները, Նալբանդյան, Սայաթնովա ու Թումանյան, Խանջյան խաչմերուկները։ Երբ բազմամարդ երթը Աբովյանով հասել է Հանրապետության հրապարակ, կարմիր բերետավորները կրկնել են երեկվա բռնի գործողությունները։ Սկսել են աջուձախ բռնի ուժով բերման ենթարկել քաղաքացիներին։ Հայրենիք, մարդ է բերման ենթարկվել, հայլուրին հայտնել են ներքին գործերի նախարարությունից։ Ոլորել են նաև Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանի ձեռքերը։ Ավելի ուշ Մանուկյանը փորձել է հանդարտեցնել այս կարմիր բերետավորին, որը ակցիաների ընթացքում մշտապես աչքի է ընկել քաղաքացիների նկատմամբ բիշտ գործողություններով։ Ճանապարհ չեն փակելու, հարգելի՛ս։ Եղա, ես մասը ձերը չեմ խոսում, ուղղակի ծուցում եմ ասում, որ մենք արդեն ձեզ զգուշացնում ենք։ Էլ կարիք չկա անընդհատ ասենք։ Ոստիկանները բերման են ենթարկել նաև քաղաքացիների, որոնք ակցիայի մասնակից չեն էլ եղել, պատահական անցորդներ են եղել։ Այս մեքենայի վարորդին հանել են մեքենայից առանց որևէ բացատրության նստեցրել ոստիկանական մեքենա։ Մեքենայի մեջից հանեցին ուժ գործադրելով, առանց պահանջ ներկայացնելով դրեցին մեքենան և տարան անհայտ։ Այո, այն մեքենային համարի մարդուն հանեցին, առանց որևէ պահանջ ներկայացնելու, առանց ինչ-որ բան ասելու, ուժով տեսակ մի քանի հոգով նստացեցին մեքենան և տարան անհայտ ուղղությամբ։ Աբովյան փողոցում ոստիկանական մեքենան քշել է մեդիահաբի լրագրողի վրա, չնայած կադրում երևում է, որ աղջիկը հետիոտնային անցումով էր հատում փողոցը։ Նրան հիվանդանոց են տեղափոխել, հետազոտել, առերևույթ վրաերթի ենթարկելու դեպքի արդիվ քրեական վարույթ է նախաձեռնվել, դատաբժշկական փորձաքննություն նշանակվել։ Պուշկին փողոցով անցնելիս Բագրատ Սրբազյանը դիմել է ոստիկաններին, նրանք փակել էին փողոցը քաղաքացիների առաջ։ Հանդարտվեք, խաղը հետ գնացեք, այս ժողովրդին էլ մի փորձ եք աղաբեկել։ Մենք կարգ խախտելու համար չենք, մեր ոչ տրամադրությունն է այդպիսին, ոչ էլ տրամաբանությունը, հետևաբար աղաբեկում չանեք, այս տղաներին բերել եք ահասարսուղ տեսարան ստեղծելու։ Հա, դուք ահասարսուր տեսարան ստեղծվելու համար եք։ Դուք ավարտեցիք։ Չէ, չավարտեցին։ Մարդկանց ինչու եք ուզում վախեցնել, ինչու։ Միտում չկա վախը։ Միտում կա։ Մենք սկզբանե։ Եվ ոչ ոք էլ վախեցող չկա։ Խնդրել եք, ես էլ ձեզ եմ խնդրել։ Հայտարարեցինք, Մենք էլ ենք հայտարարել։
դուրս եկեք երթևեկի հատվածից։ Այնտեղ որտեղ մենք պայմանավորվեցինք Նարմանդյան փողոցը, Նարմանդյան փողոցը։ Բարի, հետևից եք, ես նորից ասում եմ։ Հիմա հորդորեք, մեր տրամաբանությունն ու տրամադրությունը կար խախտելը չէ։ Ինչ հետ գնացեք։ Երկու երեք քայլ հետ գնացեք։ Երկուս էլ երեք։ Ժողովուրդ։ Բայց ոնց որ դուք եք փակել երթևեկելը։ Չէ, մեկը բաց ենք, մեկը բաց ենք։ Մենք ավելի պունկտուալ ենք հաշվի առնելով։ Ժողովուրդ ջան, երթևեկելի հատվածը բացեք։ Բացեք երթևեկելի հատվածը, դուրս եկեք մայթերի վրա։ Բայց այս մեքենաները, որ այստեղ կայանած են, չեն խախտում երթևեկելի հատվածը։ Սրբազանի հորդորով ոստիկանները երկու քայլ հետ են գնացել բացել ճանապարհը։ Ակցիայի մասնակիցները շարունակել են խաղաղ անհնազանդության երթը։ Էս ժետոնը ռուսական ժետոն է էսի։ Մտել են մետրո Կարեգին Նշտեհի հրապարակ գնալու համար։ Մետրոյում Սրբազանը օրհնել է բոլորին։ Ուրեմն Կիրանցից երբ շարժվում էինք մեր Կիրանց գյուղից, ասում էին ինչպես է գնալու, քայլելով է գնալու, ինչ է կանելու, ես ասել եմ, որտեղ պետք է քայլելով, որտեղ պետք է մեքենայով, որտեղ պետք է ավտոբուսով։ Որտեղ պետք է մարշրուտկայով, երթուղային տաքսիով, ներեցություն։ Որտեղ պետք է տաքսիով, որտեղ պետք է մետրոյով։ Հիմա այդ բոլորն արել ենք, եկել ենք մետրո։ Ասացի գնանք Գարեգին Նժդեհի հրապարակ, նախ մեր հերոսն էլ Գարեգին Նժդեհը, երկրորդն էլ չսպասենք, որ մարդիկ այն կողմերից գան կենտրոն, մենք գնանք տեսնենք ոնց են ապրում մարդիկ, վաղուց չեմ տեսել։ Նժդեհի հրապարակում Սրբազանին ծափերով են դիմավորել։ Տավուշի թեմի առաջնորդը շփվել է քաղաքացիների հետ, ողջագրվել։ Լիլիթ Գասպարյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։